Հիմա պատկերացրեք, Սամվել Կարապետյանը ազատ շրջում է քաղաքում ու ասում է, ենթադրենք, վաղը Վանաձոր քաղաքում Սամվել Կարապետյանը հանդիպման, պատկերացնում եք Վանաձորի Հայքի հրապարակում քանի մարդ ալու։ Ես պատկերացնում եմ։ Սա երկիրը լցվելու անդ է։ Մարդիկ սպասում են այսօր, որ նորմալ առաջնորդ ունենան, տենան մարդը նայում ես, տենես տեսքով է մարդ, խոսում է մարդ է, գործերով մարդ է, մարդ է, մարդ, մարդու կարոտ ենք մնացել։ Հիմա պատկերացրու, այդ մարդը ինքը ազատ իր քարոզարշավը անի, իր թիմակիցների հետ հանդիպի, ժողովներ անի, հանձնարարականներ տա, իր լրիվ ուրիշ բան է, չէ՞, լինելու։ Ինքը շան պես հասկանում են, չէ՞։ Տարել ես մարդու ոչ մի բանի համար, մենակ իր քաղաքացիական կեցվածքի համար բանտարկել ես ու մեկը պահում ես բանտով, դու գնում ես քարոզարշավ։ Հիմա թո մարդը դուրս գա ազատության մեջ, տենամ դու այդ 30 26%-ը ինչքան է մնացել։ Ու չի բարձրանում է սրանը, ինչի՞ց է տենց հիստերիայի մեջ ընկնում։ Որ Սամվել Կարապետյանի հեղինակությունը ամեն ամիս, ամեն օր օրի վրա բարձրանում է, իրանը մնում է լավագույն դեպքում, այ ինքը իր պատալոկի վրա է, իրան էլ ինչ անում են, գնացել են այդ, ես իմ ով ա եղել, էլի, բերել են, ասել են, գիտես ինչ, վատ է վիճակդ։ Էլ այդ կուկուրուզ գիտես են չի ա ուտում։